Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Դատարանը բավարարեց քննիչի միջնորդությունը, կիրառեց վարչական հսկողություն խափանման միջոցը, արգելեց ժամը երեկոյան 8-ից մինչև առավոտյան 8-ը Կամո Գրիգորյանին լքել բնակարանը, հայ բնակության վայրը, բնակության վայրը փոխելու դեպքում այդ մասին կամ թույլտվություն ստանալ նախաքննության մարմնից բնակության վայրը փոխելու հետ կապված, նաև արգելվեց շփվել սույն վարույթով անցնող այլ անձանց հետ։ Ըստ էության սրանք էին սահմանափակում։ Այսինքն նույն որոշումը կայացեց ինչ որ մյուս մեղադրյալների մասով էր, հա՞։ Ոնց հասկացա։ Այո։ Այն կոպի արած տեքստը նաև դատարանի որոշման մասով կոպի արվեց։ Այո, բայց մենք այստեղ կարողացանք պարզաբանում ստանանք, որ այլ անձ երբ որ գրում եք, հստակ դատարանն էլ արձանագրեց, քննիչն էլ արձանագրեց, որ այլ անձ չի վերաբերում ընդհանրապես բոլոր անձանց, այլ այլ անձ, որը կարող է որևէ եղանակով կապ ունենալ այս վարույթի հետ։ Սա շատ կարևոր էր արձանագրելը, որովհետև մենք տեսնում ենք դիմացի հարևանի հետ կարող է խոսել։ Այո, եթե իմանա, որ դիմացի հարևանը կապ ունի այս գործի հետ, պիտի չշփվի։ Սա ինչի է կարևոր, որովհետև մենք համոզված ենք, այս քաղաքական հետապնդումների շրջանակներում այսքան բան են գտնելու, որ նորից կալանքի հարց բարձրացնեն։ Հետևաբար այս հարցը կարևոր է ճշտված ունենալ։ Այսինքն ձեզ համար շրջանակը արդեն պարզ է, ում հետ կարող է շփվել, ում հետ ոչ։ Չէ, պարզ չի, որովհետև մենք չենք կարող իմանալ, թե վարույթով անցնող անձինք ովքեր են նախաքննության գաղտնիությունից ելնելով։ Դրա համար ես նաև խնդրել եմ մեզ հայտնել, թե ում հետ չի կարելի։ Կհայտնեն, իրավունք ունեն։ Ինչը խոստացա, որ պիտի հայտնի։ Որովհետև իմանաք էլի ում հետ կարելի է, ում հետ չի կարող։ Տեսեք, ամեն դեպքում, եթե նույնիսկ շփի վարույթով աղբի վարձ հավաքողը գալիս է, շփվի հետ, թե չշփվի։ Իրանց հետ կարող է։ Եթե նույնիսկ շփի մի անձի հետ, որը կապ ունի այս վարույթի հետ, բայց պարոն Գրիգորյանը չիմանա, հիմնավորենք, որ չէր կարող իմանալ, որ կապ ունի այս վարույթի հետ, նրա նկատմամբ չի կարող որևէ խափանման միջոց փոխվել։ Իսկ ինչ ժամկետով է։ 1 ամիս։ Անժամկետ մինչև նախաքննության ավարտը։ Ասում որ կալանքի տանեն, գոնե 2 ամիս հետո կիմանան կարող է փոխվել։ 2 ամիս հետո այս հարցը կարող է տնային կալանքի դեպքում է։ Այս տնային կալանք են կիրառել, մի քիչ մեղմ տարբեր։ Հա, բանի, զբոսանքի թույլտվությամբ, որովհետև ասում են ցերեկները կարող ես դուրս գալ, բայց անժամկետ։ Կատակում են արդեն, ասում են, հենց ոնց որ տանեցիների ընտանիքի անդամների կնոջ, բան, իրենց շահերից է բխում, վերջապես տանը կլինեն, հաճախ կտեսնեն։ Ես իրավաբան եմ, այդ ընտանեկան հարցերի մեջ չեմ մտնում, չգիտեմ։ Ակամա լավություն արեցին, էլի։ Դե երևի։ Դե լավ, հաջողություն։